Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Ուրեմն Ռուսաստանին ցույց տան, ինքը գնա ասիարա տենում եք, որ եթե ինձ տիպեք sense բան են, կգան գլուխս կուտեն։ Կարեն, եկեք մի բան արձանագրենք, հա, որ սիրելի ռադիոլսոներ, այն ինչ որ Կարենը Վարդանյանն ասում է, շատ վիճելի է, հա, բայց ինձ կանչել են, որ թե ես վիճելի բաներ ասեմ։ Դեմ չէ, իհարկե, սա ձեր հեղինակային հաղորդումն է, դուք ասում եք, այն ինչ դուք ճիշտ եք գտել։ Նախ որ Նիկոլը չէր սպասում, վստահ չէր, հա, ասենց ասեմ, եթե անգամ պայմանավորվածություններ կային, բայց ինքը վստահ չէր, որ օպերացիան կլինի, որովհետև թելադրված օպերացիան Կարեն Կարապետյանն էր։ Ես միշտ կասկածել եմ ինքս ինձ վրա, առաջինը ես եմ կանխատեսել, չէ՞, որ Նիկոլը գալու է։ Դե որ Սերժը գնալու է միանշանակ։ Հա, որ Նիկոլը գալիս է, Սերժը գնում է, Նիկոլը գալիս է, առաջին ես եմ կանխատեսել, բայց ես դրա մեջ տեսնում էի նաև բնական զարգացում, բայց հիմա, երբ որ տեսնում եմ, թե իշխանությունը ոնց է վարվում, առողջապահություն, տնտեսությունը կանգնացնում, կրթությունը այնտեղ կրթության նախարարն է կանգնացնում, այսպես տեղ է կանգնացնում, այն մարդիկ, որոնք որ իշխանության մեջ էին և դրական մարդիկ էին, դրանք դուրս են գալի իշխանությունից, հերթով չէ, նախարարներ են, բաներ են, ասենք նույն բանի տրանսպորտի փոխնախարարը, որ այս ասֆալտապատման այս ամբողջ աշխատանքը արեց, հանեցին գործից։ Կարեն, ես վերադառնամ նորատուզի դեպքերին ու ազգային ժողովի դեպքերին։ Այսինքն, երբ մենք ունենք մի իրավիճակ նորատուզում ու ունենք մի իրավիճակ ազգային ժողովում, ձեր տեսանկյունից ի՞նչ է մեզ սպասվում։ Այսինքն, երբ որ երկիրը X վիճակում է ու դու հասկանում ես, որ ազգային ժողովը մեղմ ասած չի համապատասխանում երկրում տիրող իրավիճակին։ Ես վաղուց ենք ասել, եթե հիշում եք, երբ ենք ասել, որ ինձ թվում է մի առնվազն 6 ամիս առաջ էր, չէ՞, որ ես արդեն զգացվում էր այս խշբաները ու իր հետևանքները, ես կարծում եմ, որ հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։